անգամ դատարանի ֆիքսացը բերեց նրան, որ եւս մեկ անգամ ապացուցվեց, որ հեծը խլելու գործընթաց է եւ քաղաքական է ամբողջովին։ Ինչի համար եմ սա ասում։ Նախ դատարանը որոշում է այդ գիշերվա, իհարկե մեծ կապ ունի, այսպես շատ արագ, մոտավորապես 13 ժամ փոքր ընդմիջումներով ընկալելու խնդիր ունի, բնականաբար ապացույցները անհատական հետազոտելու խնդիր ունի եւ այլն եւ այլն, չցանկանալով թիրախավորել դատարանին, բայց քաղաքականը անմիջականորեն ապացուցվեց։ Անմիջականորեն։ Մի քանի օրինակ ձեզ բերեմ, գործընկերս, ինչպես նշեց, իրենց ժամանակվա խախտումները բերում վերագրում էին մեզ, եւ ովքեր ուղիղ եթերը տեսել են, շատ ծիծաղելի վիճակում էին հայտնվում հանձնաժողովի ներկայացուցիչները, օրինակ բերել էին ապրիլ-մայիս ամսվա կատարած մեր ստուգողական աշխատանքները, օրինակ բյուջետային հիմնարկների հետ կապված։ Ներկայացրել են, մենք ասում ենք, բայց դա, այսպես ասած, նախկինների ժամանակ է եղել, ասում են, հա, բայց դա եղել է, ասում ենք, բայց դե գտել ենք, պատժել ենք, ասում են, կապ չունի, եղել է։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։